գիտնալով որ ստեպերեն պետք է անցնի. I guess there's one step կմոռնանք կար. When is a good time to buy? Well, in real estate, generally, the best time to buy, they say, is yesterday. Երեք ամենալավ ավենաջիշտ ժամանակն էր. Բայց it's never too late. It's never too late. Բայց let's մարկա հիմա քիչ confused գլան. You know, it's a seller's market. Interest rates are picking up. Գուզենգոր դուն առնել, they're not sure եթե հիմա ճիշտ քայլն է դուն առնելու. Սպասեն, չսպասեն, քիները պիտի իշնա, պիտի stable մնա, պիտի ելլե. Եթե չառնեն վեր ելլե կամ առնեն վարիշնա, so քիչ problematic կլա որ աս նույնը շուգային վրա ինչ որ գլսեմ որ ամեն մարդը. Yeah, անշուշտ մեկը ճիշտ պատասխանը չունի, ասոր ոչ ես, ոչ մեկը. Բայց պետք է հաշիվնես որ դունը վերջ-վերջո քու առաջին չվեսեմ ամենակարևոր պետքերդ մեկն է, չէ? So հիմա չարի շատ գար որ երբ որ ես ասկորզի մեջ սկսա շատ մարդիկ կային որ գգարձին որ 10 տարի առաջ 2012-ին երբ որ ասկորզի մեջ սկսա 10 years in the business Harout. Yeah. Երբ որ սածիտ պես 10 տարի եղավ 10 տարի առաջ երբ որ ասկորզին մեջ սկսա մարդիկ կային որ այն ադենվենը գգարձին որ շուգան պիտի թատրիր իսկապես 2012-13-ի մարդիկ սենգոր չլար 2000 թիվեն իվեր քիները գբարսնան գոր արդեն 12 տարի եղավ նորմալ է հիմա ուրեն է պիտի իշնան քիները դժբախտաբար անանք չեղավ անցերուն կան արդիկ որ չարին որովհետև սպասեցին եւ յետքը իրենց pre-approval-ը սեբենք թե այն ադեն 300-350 հազարի շնորհքով դուն կքնեիր եւ ադեր pre-approval-ը յետքը շուգան վերջացավ եկամուտին նույնն է դուներուն կինը փարսացավ իրենց pre-approval-ը 300-350 է ատկեց յետքը դուն գրնային քնել հիմա ժամանակ մեդոմյան կոնդոմը գրնան քնել եւ անշուշտ հիմա գիտեք որ լավալի շրջանի մեջ որ նույնիսկ կոնդոները 300-350 հազարի շատ չի գա կոնդոներում կիներն ալ գսղին գոր մեկը չունի ասոր բարասան ինչ են դարբերությունները variable կամ fixed fixed-ը 5 տարվա I guess դոգոսները գկոցես որ դունդ 5 տարին նույն դոգոսը պիտի վճարես այո գարնեն կումարը չէ Բարտկի կումարը դունիս 200,000 300,000 ինչ որ բարտկի կումար գարնես գոր եւ քեզի գարանտի գուտա բանկան ֆիքսը գարանտի մը գուտա քեզի որ եթե նույն սեբենք դե Bank of Canada-ն parçացուց տոգոսը կադարի կամ 6 ամիսեն բանկան քեզի հաջորդ 5 տարվա ընթացքին գարանտի գուտա որ տուն այդ տոգոսը որ համացայնած եք սկիզբեն այդ տոգոսը պիտի դաս բարտկիտ վրա չի խաղցվիր չի խաղար չի բարձանար չի շնար անշուշտ ադոր լավ գեդերը գա վատ գոմնալ գրնաս գա որ եթե դունդ կծախես կամ այդ կոնտրան որ ունիս տուն բարտկի կոնտրան որ ունիս 5 տարի պիտի վճարես գդրեսն այդ կոնտրային գուջեսնի ելել կամ բիծախեսն է դունը եթե բիծախես կոնտրատ cancel գլա at համացանության կոնտրան cancel գլա այն ադեն մեծ դուրքեր պենալտիներ պետք է դաս եթե fix է so եթե 5 տարվա fixed interest rate ունիմ եւ 3 տարին մտածի որ դունը բիծախեմ so not only am I guess penalty with idam at dogose vor lakrere for what the next 2 years in just Անանք հաշիվ մնե ճիշտս անանք հաշիվ մնե բանկանը ամեն բանկա իր հաշիվներ ունի I guess հաշիվ ունի penalty հաշիվը բայց երբ որ fix rate-ի գուկա այո մեկ կողմեն եմանավանդ երբ որ դոգոսները ըստ երևույթին կբարձրանան գոր կամ բիդի բարձրանան ավելի ճիշտը գնախնդրես երթալ ֆիքսի վրա, բայց հաշիվ պետք է նես, որ եթե հագարակ բարակային 1-2 տարին կամ 5 տարին առաջ ծախեցիր դունը կամ բարձ բանկ փոխեցիր։ Բանկը բաժարով զանազան բաժարով որոշեցիր որ բանկիտ փոխես։ Իրավունք ունիս, բան չի գա, բայց պենալիտե դասիև
տեսած եմ մեծ գումարներ կա, գիտես քանի դված է ամենամեծ պենալտին հաջախորդներս մեկը։ Can I take Թիվը a էս է։ guess? 35,000 32,000 Wow. $32,000 Wow. $1,000 penalty, որ mortgage-ը That was a guess by the way, guys. I did not know that number. մեծ գումար է mortgage-ը Wow. 500,000-ի չափ էր մոտավորապես 6-7 տարի առաջ $32,000 penalty անշուշտ ադի քիչ մը էքսեպսիոնել է ամենամեծ գումարն է որ ես տեսած եմ բայց շատ ավելի բզդիկ սելով նորեն մեծ բայց ավելի բզդիկ գումարներ շատ կան 7-8,000 նորեն քիչ կրամ չէ $7,000 penalty ուրեմն կարևոր է որ հաշիվը մեկը ադոր համեմատն է որ ինչ է իր պլանը չէ որ միշտ կսենք չէ Կալով Planning- առաջին էպիզոդեն planning is everything բարակամ եղավ ասիգա ավելի բան է ուրեմն դեպք մի եղավ որ շատ ավելի հիմա գահսկնաս ասածս մեկ եկավ որ մեկ եկավ պիտի վարձե դու մոնիկ վարձու հաջողորդի միջոցով դու մոնիկ վարձու պիտի վարձե եկավ միշտ credit check կնենք մենք credit and background check մեր խումբը process ունենք որ միշտ կնենք եւ շնորհքով ծևով we do our due diligences ուրեմն վերականգները գնենք ամեն ասպաներու եկավ վարձելու credit check hard support սրի քիչ մը բան արդեն գսկաս քիչ թե շատ սկիզբեն որու հետ պիտի աշխատես նորմալ բարձր հանկիստ աղջիկ մներ դեղացի բարձ բամը չի գար հարցի որ ինչ է կորձը բան բարձ որ քաղաքար ունենամ ինչպես որսի դյութական բաժարով գրնաս մերժել so բարձ հարցում գարցնեմ որ բես երևույթին ամեն ինչ օքեյ credit check-ing հիմա երբ որ credit check-ը background check կրենք մենք Շատ գսկաս կարաս նետվորք երթագոր okay մենք երբ որ credit check background check կրենք one of the things we also check is ուրիշ channel մնագնայինք անցյալին եթե դանդերներու հետ հարց ունեցած է ասիկա որ թադի կացած է ասվարցակալը եթե անցյալին դանդերներու հետ թադի մեջ մնացած է so բարասխան researcher-ի ելավ ֆայլը ասկան հաստե անանք կծար եւ հեչ հայտնի չէր եւ ասեպանը 99-100 ասոնք կպրնեմ ես ուժրի բայց երբեմն շատ լավ տերասան գլան ուրեմն անորամար մենք միշտ credit check-ը background check-ը գնենք միայն թե որ at 100 ունած երկենես չի փախի okay so հաջողորդի համար ասածպես դու վարձած եկավ ասո report-ը արի ցերքս կգարտամ որ wow գավադաս ինչեր ունի yani Mayan yegere kehkein 10 տարի է 10 տարի է ասիգա ասան հարցերու մեջ է չեմ գնար իրեն մերժել Քանի որ նյութական պրոբլեմ ասելով որ տուն հարց ունիս հարցեր ունեցած ես դանդերներու հետ գավադաս ասիգա 10 տարի է հարցերու մեջ մնացած է թադերու մեջ մնացած է okay ինձ սուտ խոսեցավ անշուշտ տեղում վրա հիմա այս հոնդեղը գրծա կորձս ադե չէ գրծան հոնդեղի իրեն բռնել ասեմ բայց հիմա պետք է okay պետք է ծևով մը իրեն մերժեմ ճիշտ ծևով մերժեմ okay շատ դելիկատ է ասիգա շատ դելիկա է ասիգա շատ տյուրին ծևով մեկը որ չի գիտեր աս կորձը գինածագը եւ ասանցը գպնդրեր գարադանցին okay by the way որովհետեւ ինչեր էր ինձի փորձեց քանի ծևերով փորձեց ինձի փորձեց ծևերով ինձի ինացնել ասեմ okay մեսեջներ որ կրեմ իրեն պամը կրեմ email որ բարասխանեմ պամը որ ինքը ադիա փաստ բռնե որ հաջախորդից կամ ինձի դեսար it always comes back to the following thing I always say the same thing եւ ասիգա շատ կարեւոր է որ հասկանաք երբ որ ասանք հարցեր ունենաք երբ որ ասանք բարակամ ու բայմամ լա ասանք բարակամը լա désolé votre candidature n'a pas été retenue period oui mais pourquoi désolé votre candidature n'a pas été retenue good est-ce que vous pouvez m'expliquer pourquoi désolé votre candidature n'a pas été retenue good asmartige guzen vor իրեն բաժար մտած Ծևով մգուզեն հետերնին առնես դաս որբեսի գրնան
հետ կեզի ադիգա տադի դանիլ տադին մեջը պաստել որ նյութականի վրա չէ բանեղած հերացայներ ինչեր յետևից ինչքան ինգավանցը հերացայներ text message email ես իրենսի անշուշտ բացի էսի որ գներես ոտ կանդիդատորն ապայ տեղտնի ճիշտ at նախատասությունն է չիգա բաժար ոտ կանդիդատորն ապայ տեղտնի as բաժարներով կամ բամը short and sweet ճիշտ անանք բնտեց քանի անգամ բնտեց եւ գիտեի որ ճիշտ ինչ կներգորած անցը ինչ էր իր նպատակը հոն ատտերեն հասկաց արդեն ես ռապոր արին է գիտա ինչի հետ աշխատին կոր սանոր համար շատ հստակ ծևով պետք է շատ ասանք կարևոր եւ հստակ ծևով պետք է բանը so անանք կեսմը դա անցյալ շաբաթ ունեցան so ինչպես կնաս candidate մը decline-նել only միայն նյութական բաժարներով միայն չի գնայիս չի կումարեր գոր չի գրնար ասվարց կվճարել okay բարտկերը շատ են ամսականները եկամուտը շատ քիչ է ինչ որը նյութական ադոր վրա չի գրնար ինքը կա քեզի յետքը բանջե բամը կամ գիծար ինչ ուրիշ բաժար գա գմտածես ամեննալ չես կնար կորտած դա ադեր որ եթե ավելումը դարեգան ավելումը ինքը դարեգան ավելումը քիչմը okay so դարեգան ավելումը հետեւյալ ծավով աշխատի ամեն տարի ռեժի դի լոժմանը suggest կնե կումարմը calculator մը գա գրնաս երթալ քու տաքսերը տնել ծախսերը տնել եւ իրենց website-ին վրա calculation մը գտա 1.5 100 200 100 ինչ որ գտանե it's a suggestion it's a suggestion it's not law ստիվագան շատ կլսեմ որ հաջող կլսեմ որ ազդարի միան 200 գնանք բարձրացնել 2% գնանք բարձրացնել կինը կամ 1% ինքը ճիշտ է որ Revenue Quebec կսեմ ռեժի լոժմանը տալը suggest կնե ատկումարը կարաչարգե ատկումարը բայց եթե ես եւ վարչագալս համացանեցանք 10-100-ի վրա ես իրեն կացին ստեցա ասին այ աս բաժարներով 10-100 բիտ բարձրացնեմ եւ հեսա հոժարեմ եւ ստորակրեց իրավունքս է եւ գլա պանչիգա so հոնդերը negotiation մնա գրնալալ միան at Revenue Quebec-ի դված կոմարը չէ որ պետք է միան ադորմով աշխատին համացանություն մը գրնա ըլլալ գրնա 2 դեր 3 4 կամ 500 լալ ավելումը մաքսիմում մը գա որ ինչա բնաց մաքսիմում մնա չի գա մաքսիմումը գա կամ չի գայի փանչ համացանեցանք եթե համացանեցանք ստորակրեցինք ուրեմն հոժարես եւ ամսական 1000-ը 2000-ը ռինգ հոժարենք that's it ուրեմն նոր ստորակրենք եւ նոր բայը կսկսի yeah well նոր բայը սերով it's the renewal of the so ինձի ուզեցի վիզիտիմը երտանք 15 միլիոն 500,000 անանք չսկսավ ասե ճիշտ է ասիր կանդոֆիեր նխոսեցանք կանդոֆի մասիներ նյութը բան եւ հետո նյութը դարձավ որ ամենասուղ կանդոֆիները ինչ են որ ինչ է չափ կլան բան եւ քեզի մեկա դիգուրցեցնենք աս մեկադը հարմար նորեն մեր սիրած բարերը մեկադը հարմար կումարով 15 միլիոն 500,000 plus GST QST ադիկինն է աստեղ գուզեմ մեկա հետո հասկանանք ինչու աս կանդոին վրան GST QST գա Quebec-ի մեջ օրենք է որ երբ որ նոր շինարարություն է real estate դումը շենք կամ դումը residential լան է նույնիսկ եթե նոր շինարարություն է պետք է GST QST apply գլա Դարձյալ ունենք բզդիկ կոմարով 14695 ամսական կանդոֆի Տուն գլորցուր 15000 ամիսը Տունը սե 15 Ես ասեմ 16 գելե ամիսը $15,000 միան կանդոֆի տերասի անշուշտ մորգեջ չի գա բայց ինչպես որ ասենք անցյալ անգամին չի մարիսա ինչպես որ ասենք ասանք դուներ կամ ասի կանդոմինիում է mortgage panchalar generally speaking martik որ $18 միլիոն կանդո կնեն generally mortgage-ի հարց չեն ունենար ասենք այդպես ինչպես որ գսեր գոր աս շենքը հոթելի մաս կգազմե
mass mega condo է, mass mega hotel է։ Yeah, Four Seasons-ը ժողովուրդը գճանչնա վստահ բան շատ լյուքս De la montagne հոթելներն մեկը գսեբվի աշխարհի շուրջ Մոնրեալ չի գար Toronto մեկատ գար հիմա Մոնրեալ բացին մեկատ de la montagne եւ Saint Catherine-ի մոդ եւ բաժին հոթել մնե որ առաջին չեմ գիտեր 15-20 հարգը սեբենք թե հոթելի սենյակներ են վերջին մի քանի հարգը private residences սոմարտիկ որ մեծահարուստ մարտիկ աշխարհի շուրջ գտնեն ասանք դեղեր որ երբ որ ջամփորտեն հոթել իրենց դուն ունին հոթելի մեջ նույն սերվիսներով կամ նման սերվիսներով բայց atkan մեծահարուստ են որ իրենց կբատկանի at դունը կամ as կոնդոմինիումը ասիկա բզդիկ չէ by the way դեսար yeah Marriott-ը ունի նման սիստեմը որ գնաս կնել բայց Four Seasons-ը ինչ որ գիտեմ ամենա exclusive եւ ամենասուղ քանի Airbnb kind of thing yeah իրենց կբատկանի բայց գտնես քեզի կբատկանի եւ չես վարձեր It's a divided condo Marriott-ը ունի timeshare գսեն որ գնաս կնել սենյակը սեբենք թե եւ եփորտուն հոնչես վարձու գուտան ուրիշ հաջախորդներու ասպարակային պետք չի գատ էքստրա ինկամը ադիգա որովհետեւ գտնես սեբենք թե վարձու գուտան եւ եգամուդեն բաժին մյետ քեզի գուկայ պրև at unity-ին դերնես չէ Montreal system գա timeshare-ի 90 թվականին ադընթացին 90-ին 95-ի միջև մոտավորապես գարավարությունը պրոգրամ հանածեր որ գրնաս RRSP տրամը կորցածեր այսօր գիտե ժողովուրդը ասկե տեղյակ է որ գրնակ տրամը քաշել RRSP մեջի տրամը քաշել որ իբրև down payment տնեք first time home buyer առաջին դունը որ կնեք գրնակ կորցածեր at տրամը որ down payment տնել ադոր ավանտաժները շատ ավոր ավանտաժներ էին իբրև դարիներուն տածքին գրնակ RRSP մեջ տրամ contribute տնել check this ինչպես գես contribute տնես դե tax refund գունենաս ուրեմն tax-երուտ մեջ չէ դարվա վերջը հաշվաբահատ գրնա դուրքերը որ դալիկեիր իդ գարնես ավելի ճիշտ է որ կամ դալիկեիր կամ դվիր իդ կստանաս so 5000 թրիր, եթե 5000 թրիր at հաշիվի մեջը, հաշիվ գնեն որ իդ կստանաս կումարը 1000 կամ 2000 ինչ որ ենեքու tax percentage bracket չէ so 5000 գտնես հաշիվիդ մեջը բայց սեբենք թե 1000 կամ 1500 իդ ստացար եթե իդ ստացար հաշիվը որ 5000 ունիս դեր եւ ցերկդ 1500 մնաց so 3500 նայեցավ քեզի at 5000 տնելը ադենը բադագը եւ at 5000-ը full գրնաս կորցածել down payment-ի ադեր նպատակը ուրեմն մեծ հաշիվի կասնե որ սեբենք թե 35000 է մաքսիմումը անցի վրա չէ RRSP որ գրնաս convert անել դեպի down payment ասել է որ եթե $35000 contributor-իր RRSP-ի մեջ at 35000-ին tax-ի բաժինը իդ կստանաս at տարին որ contribution-ը իր մեծ գումար է գրնա 7 8 9 10000 լալ ուրեմն 35000-ը դրիր հաշիվի մեջը եւ 7 8 9000 իդ ստացար ցերկդ իդ at 7 8 9000 իդ անցավ եւ 35000-ը down payment կորզածիր չէ so 35000-ը ծեվով մնայս 35000-ը 42-43000-ի դարձուցիր չէ անանք հաշիվնեսն է ցերկդ 35 կար RRSP մեջ դրիր refund-ը ստացար հիմա ցերկդ կա 35 առավել at 7-ն so անանգով կնաս խաղը խաղալ քանի էպիզոդ առաջ ասիր ասնույթը կալ էպիզոդին ցկենք եւ այսօր ադոր այս էպիզոդը մի խոսենք planning ասենք planning եւ որ դու մի կնես planning պետք է այլ եթե դու մի դիզախես what are the steps ինչ at planները նույնպես պետք է ծրագրվի խոսածենք pre-sale inspection մեկ մասերն մեկն է so ադորմե մեզի լուսապան է որ ժողովուրդը ավելի դեղյակ ունենա ասնույթին վերաբերյալ
Միջատ եթե guys հարցումներ ունիք, մի որնակ մեզի WhatsApp QR կոդով մեզի հարցումները գրգել, որ կարենանք ասանք էպիզոդներուց իզ բալասխանենք. Also make sure to subscribe on our Spotify, Apple Podcasts and YouTube channels. Yeah. Եվ ուրեմն նյութը դունի երբ որ գուկա ժամանակը դուն ծախելու ինչպես աշխատենք մեր խումբը մեր ծևեր ունենք process-ները ասածպես ծրակ պետք է ծրագրվի չէ ինչպես որ դեսար վերջերս մի քանի անգամ մասնակցեցար մեր as ծրակիրներուն as planning-ներուն մեջ for sure ուրեմն անշուշտ սկիզբը հաջողորդին հետ խոսենք գծանոթանանք եւ առաջին հերթին կհասկանանք ինչ է նպատակը ինչու համար ասած գուզեգոր դունը ծախել եւ եթե առաջին բանը որ գնանք ինչու գուզեգոր ծախել եւ եթե ծախելը ճիշտ քայլն է առաջ որ ոյեմ պամանենք գնանք եթե ադունը ծախելը ճիշտ քայլն է եւ եթե միակ օպշնն է իրենց գնալա տարբեր օպշններ ունի անցը եւ դեղյակ չէ եղած ենք ես անցամ խումբին հետ հանդիպած ենք հաջախորդը որ գուզեր ծախել այլ վերջով չի ծախեց դունը եւ այսօր այդ հաջախորդին հետ նորեն գադակ կնեի որ ծախելու նյութին շուրջ եւ ինքը ինձ բաներա որ սավ սի այս գադագից եւ սիրեն եգուր ծախենք սավ չէ սավ քուխոս կգտնեմ խրադիտ վրան եմ սավ չի ծախեմ որովհետեւ այդ բարակային չծախելը ճիշտ քայլներ որոշումներ եւ ուրիշ ծևերով իրեն նպատակին հասցուցինք ինքը հաջողորդը նպատակ ունի եւ այդ նպատակը հասնելու համար ջամփան մեծամասնությամբ մենք գիտենք ինչպես ինչ ջամփաներ կան եւ որ մեկ ջամփան գրնա ինքը առնել անշուշտ գրնան իրեն ուղել ցույց տալ եւ ինքը որոշումները ինքը գարնե բայց երբեմն հաջողորդը նորմալ է իր կորձը չի ասիգա չի գիտեր որ ջամփաներ կան դարբեր մի անցեգը մտածե որ սեբենք թե օքեյ պետք է ծախեմ աս նպատակից հասնելու համար պետք է ծախեմ եւ միշտ անանք չէ so առաջին հերթին անանք at քայլը գարնենք չէ atկեց յետքը գծրակրենք ad օրվնե մինչև սեբենք թե ծախելը եւ եթե կնել գա ծրակիրի մեջը ինչ են ամեն քայլերը մենք մի ծախեն եւ ուրիշ դուն փոխադրենք so քայլերը իրենց կբացադրենք հստակ ծևով եւ բացադրելն յետքը գսկսենք իրականացնել ասի առաջին ամփոփ ծևով ասանք աշխատենք ամենաբարձ ծևը ասե ուրեմն atկեց յետքը it's important for դունը եւ որ պիտի ծախես ամեն ինչի պես է մադի ինչ որ գտեսնես որ ամեն ինչի պես է որ presentation is very important yeah for sure եւ որ Kylerin make the presentation ասելով I'm assuming coming to staging and the whole marketing team որ լոման խումբով they go on site to take the pictures and the videos and just for գտեսնակ որ Facebook-ի yeah գտեսնան ժողովուրդը որ վիդեոները կամ նկարները որ գարնեն կամ խումբը որ աշխատի դունը իր ամենագեղեցիկ եւ ինչպես presentable ծևով ներկայացնենք ժողովրդին ով որ դուն ունի որ մորտգեջ ունի հիմա as նոր որ դոգոսը բարձրացուցին եթե շարժողական variable rate ունիք անշուշտ 101 բարձրացավ ձեր դոգոսը ուրեմն հաջորդ ամիս կալամսվան տածքին մեկ հատ ձեր mortgage bank statement-ը նայեցեք նշմարեք վրան ինչս էլ է նայած ինչ տեսակ ամսականներու գաբացեք գիտես չէ մեկ հատ fix amount կա եւ bars variable open-ը կա որ ամեն ամիս payment-ը կշատնա մույսը fix amount է
նույնը մանտը կվճարես ամեն ամիս, բայց capital եւ interest-ին դարբերությունները կփոխվի նայած interest rate-ին բարձրանալը։ Yeah. So եթե fixed amount variable rate-ի վրա եք, fixed amount variable rate ամսականից չի փոխվիր, նույնիսկ որ դոգոսը կբարձրանա, ամսականը չի փոխվիր, միայն թե at կումարը, որ կվճարեք որ ամսական սեմենք թե $1,000 է ամիսը, ավելի դոգոսի գերտա, քան թե մայրին վրա, at $1,000-ի մեջ։ Եթե fluctuating բանունիկ, այո, variable rate որ open է, որ ամսականից կփոխվի, դոգոսը ինչքան կբարձրանա, նորմալ ամսականը կբարձրանա կումարը, որ մայրը չի տպնան, մայր կումարը միշտ նույնը մնա։ Ուրեմն նայած ինչ տեսակ պրոգրամ ունիք դուք, ադիգա մեկար գնաք ստուկել, մի անթե որ անագնկալներ չունենաք սեբենք թե մոդադենեն։ Եթե fixed rate-ի վրա եք, արդեն հիմա, եթե դու քնած եք mortgage ունիք եւ fixed rate-ի վրա եք, պամնա չի փոխվիր։ Նայած term-ը ինչա բերգար է։ Այո, հիմա գույմա պամը չի փոխվիր, մինչեւ ծեր term-ը վերջանա։ Կալո մեր real estate-ին յուտերեն մեկ հատ Renault loans։ Renault loans ասված պամը որ կոյություն ունի Renault loans եւ cashback programs։ Քիչ մեզի անդերեն լուսապանը որ գիտնան մարդիկ ինչպես կնան access ունենալ ասանք ֆանդիմը որ կնան իրենց դունը իբր դունին հանդեպ կորզածել։ Yeah, ինքը Renault loan-ը ինչ է։ Ես սեբենք թե սցենարիոն ադե որ դումը գնայք որ կնեք եւ դունը նորոգություն գուզե։ Մի քանի նորոգություններ գուզե եւ ցերկերնիտ տրամակրուխը ճունիկ որ at նորոգություններ են, եք թե 105 պիտի տնեք, միան 105 ունի կամ 110 ունի կամ ինչ որ է եւ դունը նորոգություններ գուզե։ Փոխանակերտալ la credit card կամ զանազան credit line-ի վրա առնել դրամը որ բարձր որ կոզածեք գրնակ քնած ընթացքի բանկին միջոցով թիմել որ ցեզի mortgage-ին հետ քիչ դոգոսով mortgage-ի դոգոսով քիչ մը ավելի տրամդան որ գարնակ at renovation-ներ անեն երբեմն բանկը ինչ կուզե սեբենք թե գտիմեք սեբենք թե 400,000 դումը կգնեք կոր եւ քիչ նորոգություն գուզե 20-30,000 նորոգություն գուզե կեդիները փոխվիլ սենք դե գտնալ խանոցը կամ ասպես ներգեր պանիկը նորոգվի բանկը ցեզ մեկ գուզե estimates okay so գերգեք ինչա բիդինայի աս կորձերը դոնին վրան մարդ կուքաչե գնայի կորձերը estimate մուգուտա եւ ադիգա բանկին գերգեք բանկը գուսումնասիրե եւ ադոր թեմ գսեգնտունի սեբենքտե որ օքեյ մենք ցեզի պիտի դրամատրենք $30,000 ավելի բարտկեն mortgage-ն ավելի mortgage-net ավելի $30,000 պիտի դրամատրենք որ ասնորոգությունները գարենա կնել ինչպես կաշխատի այդ $30,000 էքստրան ծեր mortgage-ին մայր mortgage-ին հետ կերտա եւ դոգոսը շատ ավելի հարմար է քիչ է քան թե ասածպես credit line ըլլա կամ credit card եւ ամսականները մեկ ամսական նիմեջ կլա չէ բայց ծեր mortgage-ը որ մայր mortgage-ն է շատ մեծ benefit-ներ ունի ասիկա եթե դու ասածպես եթե քիչ մկորձ գուզե եւ երթալ ուրիշ տեղերին առնելու դրամը այդպեսով գրնակնել եւ երբ որ գնեք estimate-ները կքնեք դունը յետ կորձերը լալեն յետ կգրգեք ֆակտորները բանկային այո ֆակտորները գերգեք եւ բանկան ետրամը ցեզի հաշիվնիտ մեջ գտնե ինչ որ վճարեցիք որ կորձերը լան it's a very very good incentive to do some renovations in the house iskabes cashback program-ներ կան որ նույնը չեն ասել չէ որ լավ չէ cashback-ը բայց դարբեր ծևով գնանք նայել cashback-ը ավելի քիչ կլա կոմարը որ գնաս cashback առնել թիվ 1 թիվ 2 այո bet ճունից ֆակտուր գրգել կամ բամը մեկը դոր նոտերին օրը cashback-ը տրամու գուտա քեզի բայց շատ ավելի քիչ կլա կոմարը եւ դոգոսիտ վրա գավելնա
Okay. Ինքը մորտգեջի դրա չեն Չավելն ավեցներ, է, ատկիկա բայց դոգոսին վրա գավելնա, դոգոսը շատ ավելի բարձր գլա։ In some certain cases գրնալ cashback ավելի ճիշտ կուկա սեվենքտե որով ադի բարական, բայց երբ որ նորոգություններ բիդլա մեծամասնությամբ renovation loan is a very good tool եթե չեք գիտեր ստաճեք ասնույթերը գրնակ թիմել մեզի ցեզի գրնակ բացադրել մանրամասն ծևով WhatsApp-ի միջոցով guys գրնակ մեզի հարցումները հարցնել QR կոդը գտնենք scanner-եք մեզի հարցումները հարցեք եւ ցեզի գրնանք ադոր հետ օգտակար դառնալ Հարութ այո ինչպես ես Yes լավ եմ դու ինչպես ես չեմ գնացել Չէ գնացես լսե այսօր պետք է ես այսօրի օրը Շատ լավ շնորհավորը լա Merci շատ Yeah, finally որոնք դերյակ չեն Finally Բարոն Արմենը քննություն հաջողեցավ գարավարական քննություն հաջողեցավ real estate brokerage-ի համար ուրեմն officially a real estate broker part of Equipashte so բարի եկած մեր խումբի մեջ արդեն անշուշտ բաժին քսեր մեր հետ նեիր բայց հիմա official ծևով So starting this episode Harout is going to be your host So եթե հարցումներ ունիք directly իրեն գրգեցեք Soorj ինձինգավ Մեգան Harout Եգոր Soorj Խմենք Soorj Խմենք Բարը բոլորին հոս Armen Soorj Խմենք podcast-ին դարձյալնիկ մեր դա Harout Այսօր ժպիտը շատ լայն է Ժպիտս լայն բայց աչքերս բզդիկ Ինչու գիտեմ հոգնած ես շնորհավորը լա երրորդ զավակդ մարտիկ անհամբեր գսպասենք որ գիտնալ երրորդ զավակի անունը Անցած շաբաթ Կարոսը քեզի եւ բոլոր պապակոներուն անշուշտ Merci Անցած շաբաթ այո չէի գրնալ անունը հայտարարել դեր Գարձեմ բայց այսօր գրնամ գնաս հանկիստալ դունը անգողենը բարգեն հանկիստ գրնամ ուրեմն այո դերին անունը Նարեկ այո Նարեկ Վարդան Թաշյան այո Interesting Thank you I know պայմանուն էր որ գուզեր գոր 4 զավակ ունենալ ինձ միշտ սերես գուզեմ 4 զավակ ունենալ հիմա որ 3-ադի եղավ 4-ին դոսիեն վրա աշխատենք կոր բայց չեմ քիներ հիմա գույմ ատեր 3-ին բանի վրան ենք ուրախ ընթացքին մեջ ենք for sure մտնոլորտի մեջ ենք so դարձյալ շնորհավորը լա Merci Armen ժողովուրդ եթե գուզեք կոր Հարութին շնորհակալություն հայտնել գրնակ WhatsApp-ի QR կոդը այո գրնակ աս ընթացքին մանավանդ գրնակ գիշերվա ժամը 2-ին ժամը 4:30-ին աս ժամերուն գրնակ գրել հավանաբար արտուն են լամ չորդ մի քանի շաբթվա ընթացքներին Հարութ second question Thank you for that question ուրեմն երկրորդ հարցումը What happens to my life insurance when my mortgage ends Okay, very good question. So, life insurance is different than the bank insurance like we mentioned. So when your mortgage ends, your life insurance is still there for the duration of the term or for life. So it has nothing to do with your mortgage. The only way it has something to do with your mortgage is the amount of coverage we have. Other than that is based on your life, and when you pass away, that's when it ends. Thank you, Viken, for taking the time to be part of Soorj officially today. Yes. And thank you for being part of the event tonight. Thank you guys very much. Thank you. So we have a few questions for you tonight. The first one is, how long do the notary meetings usually last? Good question. So typically it lasts 30 minutes, the signing process, explaining everything, but we give you an hour. Ուրեմն իմ հետս մեկ ժամ ունիք, եթե զանազան հարցումներ ունիք, ուրեմն լացեր դունի քննումին համար կամ ուրիշ legal questions, ուրեմն ինչպես որ էսի նոտերը քեզի գնա օգնել բազմաթիվ ուրիշ ծևերով. So your will mandates, I'm basically yours for մեկ ժամը գնաս ինձ ամեն հարցումներ հարցնել. Welcome to our stage. Wallah, I'm trying to learn. What are you going to say? Barev? Barev Polorin. Guys, give him a round of applause for that. Firas, thank you again for being part of this event tonight. Thank you for inviting me. I've been part of this team for a year now, and I've been to many inspections, and I've learned so much, and I have still a lot to learn, but thank you for giving me that experience when I'm with you for expansions. Anytime.
We have some questions for you, Mr. the Inspector. Shoot. tonight. I'll ask you the have first answers. question. It's a very good one. Unfortunately, we don't get to use it a lot. It's, do you inspect pools? Oh, pools. I don't always have my bathing suit. But What? the answer is no. Inspectors don't inspect pools. We really focus on the real estate. So pools, jacuzzi, spa, fireplace, those are completely different specialties for different people. They're not included. You should get them inspected separately or check with Harout how to do it. But the inspector really only concentrates on the building. No pools, even if I have my bathing suit. I would like to invite mortgage specialist Soorj Aharonian from RBC. Armen Kodjaavakian. Thank you for having me. Thank you. So, Guys, You're in the hot seat. երեք առաջին էպիսոդը դիտեցի, Հարութը ոչ ապ գլուխս կուդեր որ անպայման մեկը դիտես, guys, chapeau. so Chapeau. this episode այսօր sponsor եղավ։ 100%. Ներսո First question is, can you buy a second property with again insured mortgage? Thank you. So I'll repeat the question. Can you buy a second property with again insured mortgage? Absolutely, yeah. So I have a lot of clients that they bought their first property with insurance. There's 3 insurance in Canada. There's the Sagan, there's the Canada Guarantee, then there's the CMHC, of course. So there's a lot of clients that they buy their first property and eventually they want to rent it out. You can rent it out and you can buy your second property with another 5% down payment. Ricardo, you're laughing. You did that, huh? Yeah. So, which means because in Canada, you can buy your property, գրնակ դուներնիդ քնել 105-ով, minimum 105 է։ Ուրեմն, եթե առաջին ժողովուրդը կգարձի երբեմն որ մեկ անգամ գրնանք 105-ով քնել, ադի սխալ է։ Ճիշտը այդ է որ 105-ով կքնեք առաջին դուներնիդ։ You can buy your first house with 5% down. Afterwards, many years later, 2-3 years after, you want to move, դուզեք տեղափոխվել, ուրիշ դում կգնաք քնել։ Նորեն գրնակ 105-ով քնել, որովհետև օրենքը այդ է որ the rule is it's owner occupied. You can buy 10 houses with 5% down over your life. As long as you are moving and you are occupying the next house, you can do it no problem. Yeah, I want to add to that. It doesn't mean you have to rent your house. You can buy a chalet, second property up north or wherever the case is. You can still put 5% as long as your income permits having 2 mortgages at the same time. That's what's important. Very good question. Այդ process-ի մեջ ենք հիմա, աս։ Եվ ասենք այդ կայլը անցանք եւ այդ հաջախորդը թրացին գրծավ բանջել այդ հողին մասը ինչպես կաշխատի կալով մեր Quebec-ի կադաստրի տիվերով ադի իր հողեն մաս կգազմե կամ ադիգա զայրեն դարբեր բաժին մնե կամ միս հողեն մաս մգնե կոնր Շատ հետաքրքրական հարցում է, որով արդյոք կադաստրը ռեֆորմել վստահ չեմ պետք է ստուգենք աղբանտող ժեոմետրի մեջ շատ լավ որովհետև անշուշտ շատ չես տեսներ ասանք բարականներ բայց պետք է գիտնաս օրենքը չէ մեր գործադը պետք է գիտնան գաս օրենքները որ եթե հագարակ բարակային բաժին մգրծավ ունենան գասկած ունենանք ասանք բանի պետք է շուտով եւ աս բարակային մեջը օֆերը որ սեմենք դե բիդի տնենք անշուշտ թրինք ավելի ճիշտ Պաստապանի հետ ես կապվեցա մի քանի կոնդիշներ պայմաններ գրեցինք ճիշտ պաստապանական օրինավոր ձևով որ տրացիները դոկումենտ մգա որ պետք է ստորագրեն աս օֆերի միջածքի ընտանցքին որ ձևով մը confirm գնեն որ այո ես իբրև տրացին լալով ասինչ նեմ Այո, ես աս հողը գործածեմ գոր եւ աս բարակային by the way 35 տարի է գործածե գոր հողը. Okay, so անոր համար it was very delicate, yeah. Որ ես բիդի չի բահանջեմ հողեն մասը եւ գծկե, yani բահանջքը բիչի բանանեմ աս հողին վերապերյալ. Ադի ստորակրե, եթե ադի ստորակրե տրացին մենք we're safe so it's one of the conditions of the offer որ տրացին ստորակրե ատուղտը եթե չէ ռիսկը գա որ մենք նոտեր անցնել են յետք ադիգա
Տադարան քաշեմեզի։ Բարև բոլորին, հոս Armenն է, Soorj Խմենք podcast-ն, ունիմ հետս Harout, ինչպես ես այսօր։ Բարև, լավ, դու ինչպես ես։ Շատ love. It's բավական կորձ դարվեր է փոփոխություններ կան podcast-ի մեջ։ We're excited. Մեր 1 year anniversary-ն է այսօր. So Այո։ thanks to our fans. Yes. I'm Mart որ գտիդեք որ YouTube-ի վրա, Apple Podcasts and Spotify. Thanks to you guys. It's good. It's been a year. It's fun. Այո, ճիշտ է, ասածից պես արդեն 1 տարի եղավ։ Գեցիր առաջ։ Արմեն դու ինչպես ես։ See, shut. Շատ love. Ասածից պես 1 տարի եղավ, որ աս Podcast-ը գնենք որ։ podcast-ը գնենք որ անշուշտ նպատակը բոլորնիդ գիտեք, չէ, որ թե քիչ մջոխացնենք, անշուշտ եւ real estate-ի վերաբերյալ տեղեկություններ դանցեզի, informations, educational եւ իսկապես շատ մեծ շնորհակալություն կուզենք հայտնել ցեզի հայ ժողովուրդ, որովհետեւ բարասխանը որ կստանանք երբ որ սեբենք դե ելույթներու լանք, ուր որ լանք ցեզի այդ հանդիպինք, այո Soorj խմենք, so այսօր մենք մեր նոր սենյակին մեջ այո honestly գուզեի որ specific shout out մդալ to Massive Marketing for making this design happen. As ինչ որ գտեսնեք որ ասկեղեցիկ սենյակը մեր նոր ստուդիոն է, նոր օֆիսին մեջ։ Այո, բայց մեկ հատ բացատրենք ինչու համար նոր ստուդիո, նոր design, նոր office։ Այո։ So ինչպես Ayamart գիտեր, we were on 4599 Boulevard Samson. Եղավ երկու շաբաթ, երեք շաբաթ որ երկրորդ շաբաթնից է։ Երկրորդ շաբաթնից է որ աս շենքին մեջն ենք, our new office 394 83rd Avenue. Այո։ Corner of Kirelabel and Samson. So եւ որ աս move bidineng as office-ը գուզեինք որ հadouk սեննակ ունենալ մեր Soorj Խմենք podcast-ին համար եւ ասենք մեր 1 տարվա anniversary-ին ելույթին գուզեինք դարբեր բամալա եւ shout out to Massive Marketing for this. Այո, իսկապես He's in the back corner with us. Thank you. Այո, 1 տարի եղավ այսօր։ Yeah. Իսկապես հաջելի էր աս առաջին տարին։ Yeah, it was good. Բավական հիշադակներ կան Սուջուխը, Ջան Տրավոլտյանը, անոնք որոնք հետևին գիտեք աս ջոկերը։ Հուսամ աս մեր նոր season-ին որ follow գնեք, հուսամ շատ ավելի նոր հայեր գնանք մեջտեղ բերել։ Այո։ Հիմա այսօր ճունինք մասնավոր անունը, բայց անշուշտ մեջտեղ գելը։ Գելե, քիչ շատ բրբդենքն է, անպայման մեկը գելե հայ։ We have some questions for you from the crowd, Baron Viken. Thank you. From Metzek. Soorj Խմենք. Zero. Viken, thank you again for being with us tonight. Thank you, guys. I would like to ask you a question. I have a few questions for you from the audience. I will ask one and pass the other one for Harout. Is home insurance the same as mortgage insurance? Good question. We get this a lot, and they are not. Two different things, both equally very important. Like I said, mortgage insurance is to protect the debt you have, the mortgage you have with the bank. It covers all that. The home insurance it covers the building itself and everything inside. So it protects you from water damage, fire damage, theft, all that. So both equally very important to have. Interesting. So one is for the belongings and one for Exactly. Okay. Next, we have Tamara Patakfalvi from Patakfalvi Notaire. We have questions for her from the crowd. I can. Yes, I have 2 questions for her. Thank you, Tamara, again for being with us. Merci. So the first question is difference between notary for the province of Quebec and notary public of Ontario. Yes, good question. Most often people think they're the same thing, same profession, but in Ontario or any other provinces, a notary public is a commissioner of oath. So they authentify a document versus a notary for the province of Quebec, like we just saw, is a legal consultant. And notaries, besides real estate transaction, anything that is non-contentious, meaning there's no conflict, notaries will have jurisdiction on that. So lawyers in Ontario, each party have their own lawyers. So in order to protect their own interests, right? Yes. You act as a impartial party. Exactly. In transactions. Exactly. I have learned over time. You have repeated Yes, enough to yes.
Welcome. Mr. Firas has been serving the Armenian community in our city for over a decade now. True story. Yes, he is very known and respected in our community. You forgot to mention earlier that the team has made 1,000 inspections last year, that you mentioned it, which is substantial, by the way. But you alone have done 365. The birds told me, the little birds told me, 365 home inspections in 1 year. It's one per day. That is a lot of knowledge and experience. That's the reason why we love to work with you, and the community also does, because basically you know pretty much you even know my house, right? So you know exactly what are the problems You and know my issues house that need too. to be addressed. Everybody's house, basically. So thank you for that. I have to We say, have questions? I have to Yeah. say, I get a lot of help from my team. I Yes, can't of do it course, alone. of course, definitely. So Firas, let's answer some questions. Shoot. Do you simply point out what's wrong, or will you give me recommendations on how and when I should fix the issues? Okay, so we will definitely point out what's wrong, but we will also give out recommendations on how and when, basically which order, which one is more important, how to fix the issue. So once we spotted a problem, we'll try to analyze and guess what's the cause, so we can go ahead and do the recommendation and recommend the correct professional for this specific problem. Obviously, you have also pictures in the report, but yeah, we don't only spot the problems, we help you with the process. Because Last but not least, we have Soorj Khmենք from RBC. RBC Mortgages, Mr. Soorj Khmենք, please come up on stage. Thank you, Rame. Soorj Khmենք? Rame. Cheers. Pariegeres. Thanks for coming, guys. Thank you. Thank you so much. Ուրեմն, ինչ հարցումներ ունենք, So պարոն Soorj, Սերժի here's the համար։ first question. Are we going to pay more in income taxes since we will be having a passive income? Very, very good question. Very good question. The answer to that is yes and no. The reason why it's, let's take the example that we took earlier on Edward Street. We were at $599 positive cash flow income. So that makes around $7,200 approximately a year that you have to pay on your income taxes usually, right? Because it's extra income. But since you had put $45,000 in renovations, you can amortize that on the next 5 years. So that 45,000 divided by 5, it's going to cost you around 9,000. So that 7,200 that you were positive cash flow, it's minus 9,000, so you're negative. In reality, the first 5 years, you can keep on doing that. I would recommend to speak to your fiscalist and accountant, but that's what it is. You can amortize it on 5 years. You're going to be negative. You're not going to pay any income taxes. After 5 years, if you don't have any other renovations or any other expenses, eventually you're going to start paying income taxes. Very good question. Thank you, yeah. I think betke dive into this BRRRR method. So ինչ Yevor ասբր Yevor video norine BRRRR. Actually, shout out to Mativ. It was Nerses' idea for us BRRRR սկսենք բաղե, բայց I'm outside, you know, դակե արև գա դուրսը. So the BRRRR method. Yeah. The BRRRR method is what? So buy, rehab, rent, refinance, repeat. Now, what does that mean? Ինչ է նշանակությունը as BRRRR method-ին? So եթե հայերենի թարգմանենք buy, քննել, rent, վարձել, no, buy, rehab. Rehab is renovations, right? So նորոգություն ունել, rent, վարձել, refinance is դունը յետ բանկի միջոցով յետ տրամը հանել եւ repeat շարունակել as գործողությունը։ Բարե բոլորին, հոս Արմենն է, Soorj Խմենք podcast-ն, դարձյալունից մերենը Harout, ինչպես ես այսօր։ Լավ եմ, դու ինչպես ես։ Ես շատ excited եմ, շատ love։ Ինչու արդյոք։ Իրավ հետաքրքրված եմ այլևս։ So այս արդու ժամը 10-ի ադենները office կմտնա Igor։ I asked nurses, see, ինչ եղեր ես։ He's like, bro, 37 pound իջերեմ։ So Bravo, nurses. realize Chenkanagor. Guys, shout out to him. He's in the back, short եւ t-shirt-ով նստած է, հիմա ջիմ են եկավ։
այլևս միան շորթով t-shirtով ենք տեսնանք, որ ինչ արիտ տեսնա, push up, sit up, as you wish. So I just want to welcome our newest team member. Ներսես, ժողովուրդը գուզե որ գիտնալ աս ինչ էր 8 ամիս արավ որ աս transaction-ը ըլլա. It's not common. 8 ամիս is not common. It's not common, but commercially match it's a bit more common. Yes. But still this one was unordinary. Yeah. Եվ անշուշտ այդ 8 ամսվա մեջ բավական challenge-ներ կար, obstacle-ներ կար, որ վերջով եղավ final condition-ը fulfill եղավ, նորմինա ստորագրվեցավ եւ congratulate պիտի ենք Շնորհավոր լադողոց Նարեգին եւ Սևագին որ գճանչնակ հայ կավուտեն ջանչված գարաժ ունին հիմա souvenir եւ 100-րդի անգյունը I think before 100 եւ souvenir let's go back cuz yes Sam Martin գերտայի Sam Martin so Sam Martin-ի վրա սկսան original location-ը հոներ այո յետքը փոխադրվեցան քանի որ rent կնեին որ յետքը փոխադրվեցան they moved to 100 and souvenir so irens permanent location-ը congratulations դղոց նոր ադրեսնին 1250 boulevard Kürlabel Jish Label province-ին կովը գլա չէ that's where it is եւ քիչ մը խոսիր մեզի as transaction-ին մասին շատ բաներ կար բադահեցավ շատ քայլեր կար որ արիք որ վերջով հասնին as գեդին so ինչու 8 ամիս նախ անդիգա Նախ առաջին հերթին շնորհավորը լա ասենք տղոց որովհետև իսկապես մեծ քայլ է իրենց համար եւ անշուշտ ուրախ ենք եւ հբարդ ենք որ մենք գրցանք մասնակցել as պրոժեին վրա որ իրականացնենք իրենց համար ուրեմն ֆայլ մներ որ շատ challenge-ներով many challenges a lot of pressure definitely big pressure on this one urdenas կսավինք pressure Սևագը վստահ գտի դեգոր ասիգա երբ որ առաջին անգամ ած գարաժը տեսանք աչքերը կփայլեր գոր Սևագին which normal իսկապես շատ մաքուր լավ ծավալված լավ դեղեր perfect garage Ճիշտ գուզեսն է որ ես մտա առաջին օրը որ նոթերեն ելակ եւ հոնեգակ գիշես ինձ իսիր գերտանք կորդողոց գարաժին հոնդեղը թուրը պանալի միտ պանաներսի նանսի գուզեմ կալ I came ներսը իսկապես շատ մաքուր է it doesn't feel like a garage կեդինը գրնաս ուդել իսկապես գարաժ մնե որ կեդինը գրնաս ուդել որ չես գտնար well maintained դերը ցախողը դեղացի էր որ 25-30 տարի է operate կներ it was a highly emotional transaction for both sides երկու կողմեն ցախողը շատ մեծ սկացումներ գիշես անշուշտ ստորագրեցինք երբ որ կացինք ոնդե շատ մեծ ասանք անշուշտ նորմալ է emotionally it was very challenging for the seller եւ կնողներուն համար մեր գոմեն որ անշուշտ մեզի համար it was extremely challenging emotionally որովհետեւ երազային բան մներ դղոց համար եւ հասկանալի ցևով ուրեմն 8 ամիս տևեց հոկտեմբեր 4 անցյալ տարի հոկտեմբեր 4-ին կացինք տեսանք աս գարաժը եւ ինչեր է անցանք մինչեւ որ գրցանք ցերկերնից վրան տնել եւ մեկ շաբաթ եղած է ստրեսեր է անցանք ինչ ժամանակներ է անցանք դղոց հետ so ինչ է աս մոսի սերիո իմ հասկացածից դեռ չէ 100% վավերացված եւ մեզի անդեն քիչ մլուսապան է so projet de loi մգամեկատ projet de loi ինչ է ուրեմն երբ որ նոր օրենք պիտի ելլե սեբենքտե իրականացվի սկիզբը դեպոգնեն նոր գխոսին գուսումնասիրվի եւ projet de loi-ը մեջտեղ կբերեն եւ ասամբլե գեներալին գտիմեն եթե չսխալիմ նոյեմբեր կամ հոկտեմբեր կամ նոյեմբեր ամսուն աշնան բիդի վոտը լա քվեարկությունը լաս projet de loi-ին մասին
եթե անցնի կամ պիտի չի անցնի եւ եթե անցնի անշուշտ օրենք կդառնա official ծևով օրենք կդառնա ուրեմն մոտիվ սերիոյի վերաբերյալ ինչ է աս պրոժե de loi-ն որ գրնա ալալ օրենք դառնա it's very interesting որով եթե ասի իսկապես եթե official ծևով օրենքը լա շատ բաներ պիտի փոխի շուգային վրան այո շուգային մեջ շատ բաներ պիտի փոխվին անշուշտ to the advantage of one side more than the other sometimes so basically ինչպես որ գիտես Armen երբ որ session de buy գնենք ուրեմն երբ որ վարձվոր եք դերմը վարձունը ստացեք չէ իրավունքներ ունիք իրավունքներն մեկ հատ որ ունիք եթե կոնտրային ընթացքին termin ասենք մեկ տարվա կոնտրա արածեք հոն ապրելու ընթացքին 6 ամիս յետքը գուզեք դուն կնեցիք մեզի կբադայի չէ հաջախորդ ունենանք գուքան դուն կնեն եւ թեր վարձունը ստացեն եւ թեր լիսը չէ վերջացած թեր կոնտրան չէ վերջացած ուրեմն իրավունքներ ունիք այդ բարակային որ գրնակ նոր վարձվորմը գտնալ եւ ծեր կոնտրան փոխանցել okay it's called ça s'appelle une cession de bail donc on cède le bail à un autre locataire basically չեղյալ գնենք at այո ծեր ինչպես եմ your responsibilities okay you are no longer responsible for that lease երբ որ cession de bail գնենք vous n'êtes plus responsable ուրեմն դանդերը չի գրնար իդ կալ ծեր թեմ որ Սեբենք նոր վարձվորը չի վճարել գոր, եթե թեմ չի գրնալ տադի քաշել կամ բան։ So անոր համար session de bail գնեք basically կոնտրան ուրիշին անունին գտարնա։ Ադե տինային եւ բոլոր հայ քաղուտին ժողովրդին որ մեզի ասպես կքաչալերը մեզի քիչմը գուրախացնե որ ասանք կնստենք կխոսենք նյութերու մասին կփորձենք ցեզի դեղեցություններ դալ որ հույսով ենք որ ցեզի օգտակար կգնան դառնալ ինչպես որ Armen-ը միշտ կսե եթե ծեր բարականերու հադուկ հարցումներ եթե ունիք message երեք մեզի WhatsApp QR կոդը եւ սիրով կբանասխանենք իրար հետ Soorj Խմենք սիրով